2016 թվականը ATV-ի տարին է։ Վերջին ամիսներին հեռուստաընկերության վարկանիշն աճում է թռիչքաձև։ Այդ մասին վկայում են հեռուստաչափումներ իրականացնող միջազգային հեղինակավոր ընկերության տվյալները։ Հայաստանյան հեռուստաեթերում այս տարվա 3 ամիսներին ATV-ն զիջում է միայն առաջատարին՝ Armenia TV-ին։ Հունվար-փետրվարին վարկանիշի անշեղ աճող կորը ռեյտինգային իսկական ֆուրոր առաջացրեց մարտ ամսին։ Մարտի տվյալներով ATV-ի վարկանիշը Prime Time-ում 3:18-ից 24-ը 4.09% է եղել։ Ամբողջ օրվա տվյալներով նույնպես դիրքերը չենք զիջել։ Երկրորդ հորիզոնականում ենք 1.8%-ով։ Վարկանիշային տոկոսների հետևում հսկայական աշխատանք է, հեռուստանովելներ, նոր հաղորդումներ ու նախագծեր, որոնք հեռուստատիտողը տեսնում է, գնահատում և սիրում։ ATV-ն հայկական արտադրության միանգամից 2 նոր հեռուստանովել ներկայացրեց՝ Վերջին հայրիկն ու Աբելի քույրը։ Դրանք հենց սկզբից սիրվեցին ու բարձր դիտողականություն ունեցան։ Դինամիկ, խճճված զարգացումներով հարուստ սյուժե, որից անհնար է կտրվել։ Այսօր էլ Վերջին հայրիկն ու Աբելի քույրը հեռուստատիտողի երեկոյան ժամանցի անբաժան մասն են կազմում՝ հեռուստաէկրանի մոտ հավաքելով ընտանիքի բոլոր անդամներին։ Հայաստանում հենց ATV-ն է բացառիկ իրավունքով ցուցադրում համաշխարհային ֆուտբոլային աստղերի խաղերը։ Յուրաքանչյուր շաբաթ և կիրակի ATV-ի եթերում է աշխարհի ամենաուժեղ ֆուտբոլային առաջնությունը՝ իսպանական Լա Լիգա։ Հենց առաջին կադրից հեռուստատիտողին գրավեց ATV-ի սիտքոմը։ Քարե Դարդը նոր խոսք է հայաստանյան սիտքոմում, միանգամայն նոր տարբերվող կատակերգություն։ Հատուկ զրոյից կառուցված տաղավարի, համակարգչային գրաֆիկայի, անիմացիայի և սցենարի շնորհիվ։ Պրոֆեսիոնալ խումբը սիտքոմին երկար էր պատրաստվել, Քարե Դարդ տեղափոխվելու գաղափարը խմբին շատ էր դուր եկել, դուր եկավ նաև հեռուստատիտողին, սիրված ու տաղանդավոր դերասանները, հետաքրքիր սցենարն ու անսպառ հումորը գրավեցին բոլորին, առանց տարիքային սահմանափակման։ Հայկական հեռուստատեսության ամենաերկարակյաց ու ռեյթինգային թոքշոուն Կիսաբաց լուսամուտները այսօր էլ շարունակում է ATV-ի եթերում անդրադառնալ սոցիալապես ծանր վիճակում գտնվող ընտանիքների, բարձրաձայնում տարաբնույթ խնդիրներ, առաջարկում լուծումներ ու օգնում մարդկանց։ Կիսաբաց լուսամուտներից ներս։ ATV-ն իր հեռուստատիտողին նաև հրավիրեց տնից հեռու, ծանոթանալու աշխարհի տարբեր երկրների, այլ մինչև այդ անծանոթ տեսանկյունից։ Վարդան Սարգսյանը բացահայտել է ու շարունակում է բացահայտել էկզոտիկ երկրների բարքերը, մշակույթը, խոհանոցն ու կենցաղը։ ATV-ի հեռուստատիտողը ճանապարհորդում է բազմոցի վրա, տանը և միաժամանակ տնից հեռու։ Նրանց տեսնելիս զգաստանում են պատգամավորներն ու պետական պաշտոնյաները, քաղաքական հումոր, դիպուկ ու հիշվող մեկնաբանություններ, նոր ֆորմատ հայկական հեռուստատեսության պատմության մեջ, Arm Comedy-ն շարունակում է ամենաքննարկվող նախագծերից մեկը մնալ։ Սա ATV-ի եթերացանկի մի փոքրիկ մասն է միայն։ Առաջիկայում հեռուստատիտողին հայտնի ու արդեն սիրված հաղորդումները, նախագծերն ավելի դիտարժան կլինեն, նաև անակնկալներ ունենք, փակագծերը դեռ չենք բացում։ Անծանոթ Երևան հաղորդաշարի 3-րդ եթերաշրջանը։ Երևանյան հայտնի ու անհայտ կառույցների, դրանց պատերից ներս գտնվող, բայց հանրությանն անհայտ մնացած մարդկանց ու պատմությունների մասին կշարունակի ներկայացնել Մարկ Գրիգորյանը։ Ամեն շաբաթ Անծանոթ Երևան հաղորդաշարը հրավիրում է միասին բացահայտելու մայրաքաղաքը։ Իսկ ապրիլի 19-ին ATV-ի եթերում մեկնարկում է Քարե Դարդի նոր եթերաշրջանը։ Վայրենի կատակերգության ստեղծագործական խումբը խոստանում է, այն մի քանի անգամ ավելի հետաքրքիր, դիտարժան ու ծիծաղաշարժ կլինի։ Նոր սերիաները կարող եք դիտել ամեն 3 շաբթի և 5 շաբթի։ Ցանկացած տարիքի, նախասիրության և ճաշակի հեռուստատիտող մեր ալիքում կգտնի իր նախընտրելի հաղորդումը։ ATV-ն իրոք հեռուստալիք է ամբողջ ընտանիքի համար։ ATV-ն սիրում և դիտում են, այդ մասին ոչ միայն վարկանիշներն են վկայում, այլև հեռուստատիտողների արձագանքը։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։